Հարցս ուղղում եմ Նիկոլ Փաշինյանին, 2018 թվականին իշխանության եկակ հայտարարելով, թույլ չենք տա Հայաստանի և Ղարաբաղի կապիտուլյացիան։ Չի կարող խոսք լինել փոխզիջման մասին մի մտնոլորդում, երբ Ալիևը ամեն վարկյան ագրեսիվ պահվածք է դրսևորում։ Սա նշանակում է խոսել Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի կապիտուլյացիայի մասին, սա ցիտատ էր ձեր խոսքից։ 6 տարի անց տասնյակ այսպիսի հայտարարություններ և խոստումներ եք դրժել։ Այսօր երկրում տեղի է ունենում հատվածական սահմանազատում, երբ Հայաստանի 205 քառակուսի կիլոմետր տարածք օկուպացված է թշնամի կողմից, գերեվարված է Հայաստանի Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը և մի քանի տասնյակ գերիներ ունենք։ Դուք չեք խոսում արցախահայության վերադարձի իրավունքի մասին։ Դուք չեք դատապարտում ագրեսիայի և էթնիկ զտման ճանապարհով Արցախի հիմնախնդիրը լուծված համարող Ադրբեջանին։ Իմ և հազարավոր քաղաքացիների անունից հարց. Ինչու եք սահմանազատման հնարավոր վատթարագույն, միակողմանի զիջման տարբերակը ընտրել։ Ինչու չեք հիմնվել միջազգայինորեն ընդունված, այդ թվում ԵԱՀԿ քարտուղարության 17 թվականի սահմանազատում և սահմանագծում լուծումներ երաշխավորության վրա, որը հստակ մեթոդաբանություն և սկզբունքներ է սահմանում, մասնավորապես։ Ապագա սահմանը չի կարող լինել հետագա կոնֆլիկտի աղբյուր, այն չպետք է խաթարի ազգաբնակչության բնական կենսագործունեությունը, ռազմավարական օբյեկտները, հայ բնակչության հիմնարար իրավունքները, ինչպես նաև սահմանազատումը չպետք է տեղի ունենա ուժի սպառնալիքի ներքո։ Ուրեմն հարցս, ինչու չորդեգրվեց այս սկզբունքները, որոնք ըստ էության մի շարք երկրներ որդեգրել էին։ Նիկոլ Փաշինյան, հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Շնորհակալ եմ Տիգին Գալստյան հարցի համար, բայց քանի որ իրլի մեթոդաբանական նույն խնդիրը կա, ես կպատասխանեմ առաջին հարցին, որը վերաբերվում են Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի կապիտուլյացիան թույլ չտալու։ Եվ ես էլ եմ ուզում, ես ամբյոնից խոսել ենք, էլ եմ ուզում անդրադառնալ այն գնահատականներին, որ Լեռնային Ղարաբաղին Հայաստանի Հանրապետության կառավարությունը թողել է մենակ։ Ես էլի ուզում եմ հիշեցնել, որ 2020 թվից հետո Հայաստանի Հանրապետության կառավարությունը 1 միլիարդ դոլարից ավել գումար է տվել Լեռնային Ղարաբաղին։ Եվ այն մարդիկ, հիմա կապիտուլյացիայի մասին եմ խոսում, ովքեր իմ ասուլիսներում Լեռնային Ղարաբաղից լրագրողների միջոցով մեսիջներ էին ղրկում, ասելով, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը հերոսական, իրանք էին ասում, և մենք միջև վերջ կանգնելու ենք, և ոչ մի բան չենք զիջելու, Ադրբեջանի կողմից գործողությունը սկսելուց ուղիղ 2 ժամ առաջ դողեդող զանգում էին ինձ, ասում են մի բան արա, մենք ստեղից փախնենք։ Այն Գեղամ Մանուկյանը ուր գնաց, իրա, պարոն Մանուկյան, այդ ձեր նշած գեներալները 2018-19 թվին, գիտեք ինչ կենացներ են խմել իմ ներկայությամբ, գիտեք ինչ հայրենասիրական կենացներ են խմել, ես ընդհանրապես սովոր եմ մարդկանց ասածներին լուրջ վերաբերվել, այդ մարդիկ, որ ասում եք բան, գլուխները պատին են տվել, վախկոտները, վախկոտ դասալիքները, և բոլոր վախկոտ դասալիքները պտի հայտնվեն բանտերում, և երկար տարիներ պետք է անցկացնեն բանտերում, և դա Հայաստանի Հանրապետության արժանապատվության հարցն է։ Վախկոտ դասալիքներ, վախկոտ դա, Արտուր հանգիստ է լինի։ Ուրեմն լռություն դահլիճում, լռություն, պարոն Հակոբյան,
Պարոն Հակոբյան, Պարոն Հակոբյան, Պարոն Հակոբյան, Պարոն Կոնջորյան, լրություն, լրություն, միրոպը, հարտրին հանգստեր, մի էլ տեղի։ Նստեք, պարոն Հովանիսյան, պարոն Կոնջորյան, պարոն Օհանյան, պարոն Հակոբյան, լրություն, մի վարկյան, մի ռոպե, Պարոն Հակոբյան, դուրս եկա, նստեք, պարոն Հովանիսյան, Արտուր, պարոն Քոչարյան, ժողովուրդ, մի արեք, Քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամներ, պարոն Թորոսյան, Պարսիլյան, նստեք ձեր տեղերը, պարոն Ռուբինյան, վերադարձեք միած տեղ, հարգելի պատգամավորներ, նստեք, պարոն Մանուկյան, Արեն, նստի, պարոն Վաղարշակ Հակոբյան, Ընդմիջում 20 րոպե, ընդմիջում։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։